Այս հոլովակում կծանոթանանք, թե ինչպես կարող ենք ցանկացած վեկտոր վերածել ըստ կոորդինատային վեկտորների։ Դա անելու համար եկեք նախ եւ առաջ պատկերենք տրված արագության վեկտորի ուղղաձիգ եւ հորիզոնական բաղադրիչները։ Իսկ թե ինչպես վեկտորը վերածել ուղղաձիգ եւ հորիզոնական բաղադրիչների, մենք բազմիցս խոսել ենք նախորդ հոլովակներում։ Սա կլինի v վեկտորի ուղղաձիգ բաղադրիչը։ Այն նշանակենք v ուղղաձիգով։ V ուղղաձիգի մոդուլը հավասար կլինի v անգամ sinus alpha։ Դա ստանում ենք այս ուղղանկյուն եռանկյունից։ Եթե քեզ համար պարզ չէ, թե ինչպես դա ստացանք, կարող ես նայել նախորդ հոլովակները, որտեղ մանրամասն խոսում ենք վեկտորների ուղղաձիգ եւ հորիզոնական բաղադրիչների մասին։ Այսպիսով v-ն 10 է, իսկ անկյունը հավասար է 30 աստիճանի։ Sinus 30 աստիճանը 1/3 է։ Հետևաբար v ուղղաձիգի մոդուլը կստանանք հավասար 5 մետր վայրկյանի։ Սակայն մենք գիտենք, որ ցանկացած վեկտոր ոչ միայն բնութագրվում է մեծությամբ, այլ նաև ուղղությամբ։ Եվ սովորաբար վեկտորի ուղղությունը որոշում ենք նրա նշանով։ Պայմանականորեն ուղղաձիգ դեպի վեր ուղղությունը համարում ենք դրական ուղղություն, իսկ դեպի վար ուղղությունը բացասական ուղղություն։ Եվ մեր օրինակում, քանի որ v ուղղաձիգը ուղղված է ուղղաձիգ դեպի վերը, նրա նշանը կլինի դրական։ Եվ այդպիսով մենք ցույց կտանք նաև վեկտորի ուղղությունը։ Շատ լավ, հիմա առադառնանք արագության հորիզոնական բաղադրիչին։ Ահա սա կլինի v հորիզոնականը։ V հորիզոնականի մոդուլը հավասար է 10 անգամ cos 30 աստիճան։ Cos 30 աստիճանը հավասար է √3/3։ V հորիզոնականը կստանանք հավասար 5√3 մետր վայրկյանի։ Այսպես մենք հաշվեցինք V հորիզոնականի մոդուլը։ Իսկ ուղղությունը ցույց տալու համար կրկին պայմանականորեն ընդունված է հորիզոնական դեպի աջ ուղղությունը համարել դրական ուղղություն, իսկ դեպի ձախ ուղղությունը բացասական ուղղություն։ Եվ քանի որ V հորիզոնականը ուղղված է դեպի աջ, դրա նշանը կլինի դրական։ Շատ լավ, սա վեկտորների ուղղությունը ներկայացնելու մի եղանակ է։ Սակայն որպեսզի ավելի ճշգրիտ կարողանանք ցույց տալ վեկտորների ուղղությունները, մենք վեկտորը վերածում ենք ըստ կոորդինատային վեկտորների։ Հիմա նախ եւ առաջ հասկանանք, թե որ վեկտորն են անվանում միավոր վեկտոր։ Ուրեմն, այն վեկտորը, որի երկարությունը հավասար է հատվածների չափման միավորին, անվանում են միավոր վեկտոր։ Կոորդինատների O սկզբնակետից հիմա եկեք տեղադրենք երկու միավոր վեկտորներ՝ I եւ J։ Ի միավոր վեկտորը ուղղված է հորիզոնական ուղղությամբ դեպի աջ, եւ նրա երկարությունը հավասար է 1-ի։ Իսկ Ժ միավոր վեկտորն էլ ուղղված է ուղղաձիգ առանցքով դեպի վերև։ Նրա երկարությունը նույնպես հավասար է 1-ի։ Այս I եւ Ժ վեկտորները անվանում են կոորդինատային վեկտորներ։ Նրանք տեղադրված են կոորդինատների սկզբնակետից, ունեն կոորդինատների առանցքների դրական ուղղությունները եւ միավոր վեկտորներ են։ Այսպիսով, եթե օրինակ մենք ցանկանում ենք V հորիզոնական վեկտորը վերածել ըստ կոորդինատային վեկտորների, մենք կարող ենք գրել, որ V հորիզոնականը հավասար է 5√3 անգամ I միավոր վեկտոր։ I վեկտորի երկարությունը հավասար է 1-ի։ Եվ հետևաբար V հորիզոնականի արժեքը չի փոխվի։ Այս դեպքում այլևս կարիք չկա ընտրել շարժման դրական եւ բացասական ուղղություններ։ Եթե V հորիզոնականը հավասար է 5√3 անգամ I միավոր վեկտոր, դա նշանակում է, որ այն ուղղված է հորիզոնական դեպի աջ ուղղությամբ, իսկ նրա երկարությունը հավասար է 5√3 անգամ 1-ի, այսինքն 5√3-ի։ Նույն եղանակով V ուղղաձիգն էլ հավասար կլինի 5 անգամ J միավոր վեկտոր, քանի որ այն ուղղված է ուղղաձիգով դեպի վերև։ Մենք նաև կարող ենք արագության V վեկտորը վերածել ըստ կոորդինատային վեկտորների։ Ինչպես գիտենք, V վեկտորը դա V հորիզոնական եւ V ուղղաձիգ վեկտորների երկրաչափական գումարն է։ Այսինքն կարող եմ գրել, որ V-ն հավասար է V ուղղաձիգ վեկտոր գումարած V հորիզոնական վեկտոր։ Մյուս կողմից, V ուղղաձիգը հավասար է 5 անգամ J, իսկ V հորիզոնականը 5√3 անգամ I։ Այսպիսով, V-ն կստանանք հավասար 5J գումարած 5√3 I։ Ահա այսպես մենք վեկտորը ներկայացրին երկուական կոորդինատային համակարգում։ Իսկ եթե վեկտորը ուզում ենք ներկայացնել տարածության մեջ, ապա O սկզբնակետից պատկերում ենք կամ միավոր վեկտորը, որն էլ ուղղված է Z առանցքի դրական ուղղությամբ։